Հարցված հայաստանցիներն ամենից շատ օգտվում են հեռուստատեսությունից։ Այսպես, հարցվածների 83%-ը հանրապետական սփռման հեռուստատեսությունից օգտվում է ամեն օր։ Չնայած այս փաստին, հարցվածների ընդամենը 13%-ն է ասել, որ լիովին վստահում է լրատվամիջոցի այս տեսակին։ Վերջինիս որոշ չափով վստահում է հարցվածների 46%-ը։ Տվյալները վերցված են հետազոտական ռեսուրսների Կովկասյան կենտրոնի հանրային մասնակցություն տեղական ինքնակառավարմանը 2016 զեկույցից։ Տեղական հեռուստաալիքներից ամեն օր օգտվում են հարցվածների 37%-ը։ Այնուամենայնիվ, տեղական հեռուստատեսություններին շատ կամ լիովին վստահում է հարցվածների 17%-ը։ Միաժամանակ հարցվածների շուրջ 1/3-ը ասել է, որ ամեն օր օգտվում է սոցիալական ցանցերից կամ համացանցային այլ ռեսուրսներից։ Չնայած համացանցին եւ սոցիալական ցանցերին էլ այդքան չեն վստահում։ Հարցվածների 19%-ը։ Հարցվածներից յուրաքանչյուր 10-րդն է ամեն օր օգտվում տեղական լրագրերից։ Համապատասխանաբար հայկական լրագրերին լիովին վստահում է հարցվածների 12%-ը։ Հանրապետական հեռուստատեսությունը որպես տեղեկատվության աղբյուր ավելի շատ օգտագործվում է ավագ տարիքի մարդկանց շրջանում։ Այսպես, 65 տարեկանից բարձր հարցվածների 83%-ը հայտարարել է, որ ամեն օր օգտվում է հանրապետական հեռուստատեսությունից, մինչդեռ 18-ից 25 տարեկան հարցվածների մոտ այդ ցուցանիշը 68%-ը։ Իսկ համացանցի օգտագործումը որպես լրատվության աղբյուր բնականաբար ավելի տարածված երևույթ է երիտասարդների շրջանում։ Այսպես, 18-ից 25 տարեկան հարցվածների 60%-ն է ասել, որ ամեն օր օգտագործում է համացանցը որպես լրատվության աղբյուր, իսկ 65 տարեկանից բարձր հարցվածների ընդամենը 6%-ը։ Ի դեպ, Հայաստանում որքան բարձր է հարցվածի կրթական մակարդակը, այնքան շատ է նրանց կողմից համացանցի օգտագործումը որպես լրատվության աղբյուր։